կամ իրականացվող ծրագրերը։ Հայաստանում մթնոլորտային օդի որակն ամենից շատ ուշադրության կենտրոնում գտնվող խնդիրներից է եւ դրա լուծման ուղղված քաղաքականության մշակման շրջանակներում հաստատվել է մթնոլորտային օդի պահպանության բնագավառում 2025-30 թվականների համալիր միջոցառումների ծրագիրը, այդ թվում մթնոլորտային օդի որակի մոնիտորինգի համակարգի արդիականացում, շինարարության եւ հանքարդյունաբերության ոլորտում փոխանցնող սարքավորումների կիրառման պահանջի սահմանում պահանջները սկսել են գործել կամ գործեն Երևանում 2025 թվականի դեկտեմբերի սկզբից, իսկ Հանրապետության մյուս բնակավայրում 2026 թվականի սեպտեմբերի վերջից։ Ձեռք բերված մթնոլորտային օդի մոնիտորինգի երկու ավտոմատ դիտակայաններն արդեն տեղադրվել են Երևանում, շուտով կստանանք դրանց տվյալները։ Մթնոլորտային օդի որակի մոնիտորինգի համակարգի արդիականացման նպատակով Շրջակա միջավայրի նախարարության եւ Ճապոնիայի կառավարության միջև ստորագրվել է դրամաշնորհի տրամադրման համաձայնագիր եւս 3 դիտակայանի համար ժամանակակից ավտոմատ սարքավորումներ ձեռք բերելու եւ Երևանում տեղադրելու համար եւ եւս 1 դիտակայան արդեն իսկ պետական միջոցից ֆինանսավորվող մենք փորձենք ձեռք բերել այս տարի։ Ես կարծում եմ, որ առաջիկա ամիսներին նաեւ կհայտարարենք մրցույթ եւ այսպիսով Ճապոնիայի կառավարության կողմից տրամադրվող 3 դիտակայանների հետ ամբողջությամբ, այսինքն ընդհանուր 6 դիտակայաններով մենք Երևան քաղաքում կունենանք ամբողջական մոնիտորինգի հնարավորություն օդի որակի։ Միջազգային չափանիշներին են համապատասխանեցվել մթնոլորտային օդի որակի գնահատման, աղտոտվածության չափման մեթոդաբանությունները եւ հանրությանը տեղեկատվություն տրամադրելու ընթացակարգը։ Կարևոր է նշել, որ ընթացակարգի մեջ առանձին մենք ֆիքսել ենք, որ միակ պետական եւ լիազոր մարմինը, ով ունի իրավասություն ներկայացնելու ցուցանիշներ ընդհանուր օդի որակի վերաբերյալ կամ տեղեկացնել հանրությանը, դա կլինի շրջակա միջավայրի նախարարության Հայհիդրոմետ ՊՕԱԿ-ը։ Անդրադառնամ թափոնների կառավարման ոլորտին, ընդգծեմ, որ օրենսդրական կարգավորմամբ սահմանվել է թափոնների հեռացման վայրերը, տնօրինողների կողմից մոնիտորինգի իրականացման պարտավորություն, ինչպես նաեւ Օրենսդիրը նախատեսել է տուգանք աղբավայրերը տնօրինողի կողմից աղբավայրի մոնիտորինգի իրականացման կարգը խախտելու համար։ Սահմանվել են վտանգավոր թափոնների պոլիգոնների նախագծման, կառուցման, շահագործման եւ փակման պահանջները, ինչպես նաեւ փակվելուց հետո տարածքի վերակազմման կանոնները։ Եվ կարծում եմ ամենակարևորներից մեկը կառավարություն հավանության է արժանացրել 2027 թվականի հունվարի 1-ից պոլիէթիլենային տոպրակների եւ պլաստիկ ապրանքների գործածությունը սահմանափակող օրինագիծը։ Դրանով կարգելվի պոլիէթիլենային պարկերի եւ տոպրակների օտարումը, արգելվելու է նաեւ պլաստիկից կամ փրփրապլաստից պատրաստված մեկանգամյա օգտագործած տարանների եւ սպասքի արկայությունը կամ օտարումը։ Այս օրենսդրական կարգավորման վերաբերյալ իրազեկման հարցում մենք ձեր օգնության կարիք ունենք, հարգելի գործընկերներ, նախագիծը շատ երկար ժամանակ քննարկվել է, սակայն բարեբախտաբար պետք է նշեմ, որ ազգային ժողովում բավականին բարեհաջող կերպով ընթանում են քննարկումները եւ օրենքի ընդունումից հետո արդեն 2027 թվականին պլաստիկի կիրառումը առնվազն մեկ անգամյա պլաստիկի կիրառումը Հայաստանի Հանրապետությունում կլինի արգելված։ 2025 թվականին 12 համայնքի տրամադրված բնապահպանական սուբվենցիաների գումարը շուրջ 3 անգամ ավել էր նախորդ տարվա ցուցանիշից։ Եթե անհրաժեշտություն լինի, կարող եմ հարցպատասխանի ժամանակ անդրադառնամ նաև օրինակներին։ Միջազգային ծրագրերի մասով նշեմ, որ 2025 թվականի ընթացքում միջազգային դոնորների աջակցությամբ իրականացվել են 35 ազգային եւ 4 տարածաշրջանային ծրագիր։ 2025 թվականի ընթացքում հաստատվել է վերոնշյալ ծրագրերից 5-ը, որոնց ընդհանուր բյուջեն կազմում է 23 միլիոն 530 հազար ԱՄՆ դոլար։ Ծրագրերը ֆինանսավորվել են Հարմարվողականության հիմնադրամի եւ կանաչ կլիմայի հիմնադրամի կողմից եւ իրականացվում են միջազգային կազմակերպությունների հայաստանյան գրասենյակների հետ։
Ծրագրերն ուղղված են անտառային ոլորտում ազգային ենթակառուցվածքների զարգացմանը, կլիմայի փոփոխության նկատմամբ համայնքների դիմակայունության ապահովմանը եւ կարծում եմ ձեզ կհետաքրքրի, թե ինչ է արվելու ծրագրերի շրջանակներում, փորձեմ ընդհանրական ներկայացնել առանց խորը մասնագիտական ցուցանիշների։ Նշեմ, որ այդ 5 ծրագրերի շրջանակներում պետական եւ համայնքապատկան հողերում հիմնվելու են 1300 հեկտար անտառային տարածքներ, կառուցվելու են ջերմատներ, առաջին անգամ հիմնվելու է սերմերի բանկ։ Կլիմայի խոցելիության տարածաշրջանային գնահատումներ իրականացվեն Հայաստանի 10 մարզերում, ընդգրկելով 9 հիմնական խոցելի ոլորտ, օրինակ ջրային ռեսուրսներ, գյուղատնտեսություն, էներգետիկա կամ առողջապահություն, ինչպես նաև կտրվեն դրամաշնորհներ։ Կազմակերպվել են հանդիպումներ, քննարկումներ, 50 սեմինարներ, 500 շահառուի մասնակցությամբ, որոնցից 200 կանայք, Խոսրովի անտառ պետական արգելոցի, ինչպես նաև Դիլիջան եւ Սևան ազգային պարկերին հարակից համայնքների դեգրադացված տարածքներում եւ բուֆերային գոտիներում կխթանվի կայուն գյուղատնտեսությունը, իրականացվի Անի համայնքին հարող հանքի հողածածկույթի ռեկուլտիվացիա, ստեղծվի 10 հեկտար անտառածածկույթ, հիմնում ենք Անի, Աշոց եւ Արթիկ համայնքներում արոտավայրերի դեգրադացիան նվազեցնող 900 հեկտար բազմամյա տնկարկների ցանկատարածություն, առաջին անգամ իրականացնելու են Շիրակի մարզի բոլոր դեգրադացված հողերի քարտեզագրում, Անի, Աշոց եւ Արթիկ համայնքներում ներդրում է թափոնների հավաքման պրակտիկա, ինչպես նաև Վարդակար գյուղում կենցաղային թափոնների համալիր կառավարման պիլոտային ծրագիր են իրականացնում։ Հարգելի գործընկերներ, անցնենք COP17-ի նախապատրաստական աշխատանքներին։ Ինչպես գիտեք, 2024 թվականի նոյեմբերի 1-ին Կոլումբիայի Կալի քաղաքում կայացած COP16-ի ընթացքում կոնվենցիայի գրեթե 30-ամյա պատմության մեջ առաջին անգամ քվեարկության միջոցով ընտրվեց հաջորդ համաժողովի հյուրընկալող երկիրը եւ այդ ընտրության արդյունքում Հայաստանի Հանրապետությունը արժանացավ մեծ պատվի, դառնալով COP17-ի հյուրընկալող եւ նախագահող երկիր, ընդ որում նշեմ, որ COP17-ի նախագահությունը եւ գործընթացների համակարգումը շարունակվել է մինչեւ 2028 թվականը մեհարը, ինչը մեզ հնարավորություն է տալիս համարվել կոնվենցիայի գլոբալ քաղաքական զարգացման առանցքային կենտրոնը։ COP17-ը կանցկացվի երկու հիմնական հաղթանակներում, առաջինը Կապույտ զոնայում կամ Բլու զոնը, որը տեղակայվելու է Մերիդիան Էքսպո կենտրոնում։ Այս հարտակում են տեղի ունենալու երկրների պաշտոնական պատվիրակությունների միջև բանակցությունները, ստորագրվելու են փաստաթղթեր, անցկացվելու են բարձր մակարդակի քննարկումներ։ Այս գոտում քննարկումների արդյունքում կհաստատվեն որոշումներ, որոնք կդառնան համընդհանուր կատարման առարկա կոնվենցիայի կողմ 196 երկրի համար։ Կառավարության որոշմամբ այս տարածքի վերանորոգման, կառուցման եւ բարեկարգման համար հատկացվել է 5 միլիարդ 775 միլիոն դրամ, իսկ անհրաժեշտության դեպքում կազմակերպիչ կողմը պարտավորվել է ներդնել եւս լրացուցիչ 10 միլիոն ԱՄՆ դոլար, որպեսզի բոլոր աշխատանքներն ավարտվեն ՄԱԿ ստանդարտներին եւ պահանջներին համապատասխան։ Երկրորդ հիմնական հարտակը կանաչ գոտին կամ Green Zone-ը տեղակայվի Կարեն Դեմիրճյանի անվան մարզի համարկային համալիրում, այստեղ կհավաքվեն քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, երիտասարդական եւ գիտական համայնքը, միջազգային կազմակերպությունները, ինչպես նաեւ մասնավոր հատվածի գործընկերները։ Այս մոդելը լիովին համապատասխանում է ՄԱԿ միջազգային պրակտիկային, ապահովելով եւ ներառականություն եւ լիարժեք մասնակցություն։ Արդեն ներկայացվել է COP17-ի պաշտոնական տարբերանշանը եւ կարգախոսը։ Առաջին անգամ այն ցուցադրվեց ՄԱԿ-ի շրջակա միջավայրի ասամբլեայի 7-րդ նստաշրջանի ժամանակ իունիայի 7-ի շրջանակներում։ Տարբերանշանի հիմքում ընտրվել է Երևանյան կապտաթիթեռը, Հայաստանի լեռնաշխարհին բնորոշ կարմիր գրքյան էնդեմիկ տեսակ։ Ես կարծում եմ, որ այս բանը ճիշտ կլինի միասին դիտել հոլովակը, որտեղ ավելի մանրամասն ներկայացված են տարբերանշանի բնութագիրը։ Կփոխանցենք ձեզ անպայման, բայց այս բանը դեռ չեք միացնում։ Հայաստանը լեռնային երկիր է, եւ այստեղ լեռներով է չափվում բնության գեղեցկությունը։ Հայկական բնության մեջ մենք փնտրեցինք այն նշանը, որ կբացահայտի բնական ռիթմերի գաղտնիքը, ծնունդից մինչև գոյության ընթացք եւ վերածնվելու հրաշք։ Մենք ուզում էինք, որ նա լինի ամենավառ խորհրդանիշը, բայց նաեւ խոսի ամենապարզ լեզվով։ Երևանյան կապտաթիթեռ, էնդեմիկ տեսակ,
բնակվում է բարձրադիր լեռնային շրջաններում։ Թիթեռի ճանապարհը ձվից մինչև թրթուր եւ հարսնյակ բազմազանության եւ ներդաշնակության կատարյալ մոդել է։ Թիթեռը բնության իրական փյունիկն է, նրա վերածնունդը ամենապայծառ նշանն է բնության հարատևության։ Այն ինչին ձգտում է կոպը, այդ ձգտումը մենք արտահայտել ենք թիթեռի գույներով, 23 երանգ, ի նշան կենսաբազմազանության գլոբալ շրջանակի նպատակների։ Այս գույներն արտահայտում են կոպի առաքելությունը գործնական քայլերից մինչև բարձրագույն նպատակ, հարատև բնություն։ Թիթեռի կյանքը գոյատևման պայքարի իդեալական սյուժե է, միշտ գեղեցիկ ավարտով։ Այն բնության գեղեցկության հրաշալի վայրկյանն է, որ ոգեշնչում է հոգալ ապագայի մասին։ Կոպ 17, Երևան, գործելով հանուն բնության։ Շարունակենք։ Տեսված սաղության Շալը, հարգելի գործընկերներ, կոպ 17-ի հյուրընկալման շրջանակում Հայաստանն ամրապնդում է նաև իր դերը կենսաբազմազանության միջազգային օրակարգում, միանալով եւ վավերացնելով ոլորտի հիմնական միջազգային փաստաթղթերից զգալի մասը, ինչպես նաև ազգային քաղաքականություններն ու գործողությունները համահունչ դարձնելով Պունիկ Մոնտրեալ գլոբալ շրջանակի նպատակներին։ Այս մոտեցումը ձևավորում է վստահելի հիմք կոպ 17-ի նախագահության օրակարգը գործնական արդյունքների, գործընկերային համագործակցության եւ իրական գործողությունների գնահատման շուրջ կառուցելու համար։ Նշեմ, որ մենք արդեն մեր ԱԳՆ գործընկերներից սկսել ենք բանակցությունները կողմ երկրների հետ, որպեսզի վստահ լինենք, որ արդեն Հայաստանի Հանրապետությունում կայանալիք համաժողովի ժամանակ օրակարգային հարցերի շուրջ ունենանք գլոբալ կոնսենսուս եւ քվեարկությունները կանցնեն բարեջող կերպով։ Մի բան քանի երկիր եմ մասնակցելու, արդեն ցանկը Արցախը ելել երկրներին, նաև Ադրբեջանը մասնակցել է։ Ընդհանուր 196 երկիր, բայց եւի վերջում անդառնամ, կշեմ քիչ մնաց։ Այսպիսով կոպ 17 հյուրընկալման եւ նախագահության համատեքստում նախորդ տարվա ընթացքում Հայաստանում եւ այլ երկրներում կազմակերպվել եւ իրականացվել է 20-ից ավելի հարակից միջոցառում, կազմակերպվել են պանելային քննարկումներ եւ ելույթներ են հնչել այնպիսի հեղինակավոր հարթակներում, ինչպիսիք են Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 80-րդ նստաշրջանի բարձրաստիճան հատվածում, Կոնկորդիայի 15-րդ տարեկան գաղտնաժողովում, Նիցայում ՄԱԿ-ի օվկիանոսների հարցերով 3-րդ համաժողովում, Աբու Դաբիում IUCN 2025 բնապահպանական համաշխարհային կոնգրեսում, որի շրջանակներում իդեպ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես միացավ բնության պահպանության միջազգային միությանը IUCN-ին։ Բելեմում կլիմայի փոփոխության ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի կողմերի 30-րդ համաժողովին, կլիմայի COP30-ին, Քենիայում ՄԱԿ-ի շրջակա միջավայրի ասամբլեայի նստաշրջանում Յունիայի 7-ի շրջանակներում։ կոպ 17-ին ընդառաջ մշակվել են Հայաստանի Հանրապետության կենսաբանական բազմազանության 2026-2030 թվականի նպատակներն ու գործողությունների ծրագիրը։ 2025 թվականի ընթացքում կնքվել են երկկողմ համագործակցության հուշագրեր մի շարք երկրների հետ։ Նախագահության կարողությունների ամրապնդման ուղղությամբ ստացվել է աջակցություն Գերմանիայի Դաշնությունից, Շվեդիայից, Նորվեգիայից, Նիդերլանդներից, Հարավաֆրիկյան Հանրապետությունից, Տոգոյից, Շվեյցարիայից, ինչպես նաև բազմաթիվ միջազգային կազմակերպություններից, հասարակական կազմակերպություններից, միջազգային բանկերից, ինչպիսիք ADB-ն, Համաշխարհային բանկը, EBRD-ն, կրթական հաստատություններից, ինչպիսիք են Երևանի պետական համալսարանը, Հայաստանի ամերիկյան համալսարանը, ամբողջական ցանկը այսքանը չի, շատ այլ գործընկերներ կան, օգտվելով առիթից ուզում եմ նաև խորին շնորհակալություն հայտնել, որ պատրաստակամություն են հայտնել այս կարևոր ճանապարհը միասին անցնելու համար։ Ստորագրվել մի շարք կարևոր բնապահպանական պայմանագրեր, կառավարությունը հավանություն է տվել Նագոյայի արձանագրությանը միանալու նախագծին։ Եվ վերջում հարգելի լրագրողներ, հարգելի գործընկերներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մեր ՄԱԿ գործընկերների հետ մենք մեկնարկել ենք ձևաչափով բացառիկ մի նախաձեռնություն, ստեղծվելու է կոպ մեդիա դպրոց եւ մի քանի ամիսների ընթացքում մեծ քայլ կաշխատենք
միասին կաշխատենք տալով բնապահպանական գիտելիքներ եւ գործիքներ, որպեսզի COP17-ի թեմատիկ հարցերը մասնագիտորեն լուսաբանելու հնարավորություն ունենանք։ Շնորհակալություն։